Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, ձեր ռադիոընթունիչ FM 106.5 հաճախականության վրա է, կամ դուք մեզ համացանցում եք դիտում։ Երևի թե արդեն գիտեք, որ մենք արտակարգ հաղորդումների շարք ենք սկսել, մենք զրուցում ենք մեր գործընկերների հետ, ռադիո լսողների հետ, հաղորդման հեղինակների հետ, ու փորձում ենք իրենցից ճշտել, ոնց են իրենք պատկերացնում այս ճգնաժամի լուծումը, ընդհանուր առմամբ ոնց են աշխատում այս ճգնաժամային պայմաններում։ Այսօր տեսակապով կապվել եմ մեր գործընկեր Էստի Համեցեք հաղորդման հեղինակ, մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահ Արամ Նավասարդյանի հետ։ Արամ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Նորմալ։ Դուք ինչպե՞ս եք։ Մենք արտակարգ ենք դրության նման։ Ինչո՞վ եք զբաղվում, ինչ անում հիմա ասոցիացիան այս պահին, այսինքն ինչ գործունեություն ունի հիմա ծավալում։ Ասոցիացիան հիմա ակտիվ քննարկումների մեջ է իր տարբեր երկրներում գործընկերների հետ, որպեսզի հասկանա, թե ինչպիսի փոփոխություններ են կատարվում ընդհանրապես հետազոտությունները իրականացնելու ընթացակարգերի մեջ, հաշվի առնելով եւ այս կորոնավիրուսի համաճարակի հիմնախնդիրը, ինչպես նաեւ ընդհանրապես սա տեղի է տալի մտածելու տեխնոլոգիական շիֆտի մասին, զարգացման մասին, մեկ այլ մակարդակի բարձրանալու մասին, եւ գիտեք, շատ անգամ այսպիսի կրիզիսները բերում են որոշակի կտրուկ փոփոխությունների, որին շատ անգամ սովորական պայմաններում շատ դժվար է անցում կատարել այսպիսի կտրուկ, բայց այսպիսի իրադարձությունները, այսպիսի կրիզիսները բերում են նաեւ որոշակի օպտիմալացման եւ զարգացման ծրագրերի մշակման եւ իրականացման։ Հիմա մենք քննարկում ենք նաեւ ESOMAR-ի մեր այդ գործընկերների հետ, մենք գրեթե 2 օրը 1 մասնակցում ենք վեբինարների եւ քննարկումների մեր գործընկերների հետ, թե ով ինչ փորձառություն ունի, ով ինչ խնդիրներ է հանդիպում եւ ինչպիսի լուծումներ կարող ենք մենք առաջարկել։ Նաեւ այս վերջերս ESOMAR-ը հանդես եկավ որոշակի կոչով կապված այս կորոնավիրուսի համաճարակի հետ, եւ կարծում եմ այսօր կամ վաղը ես նաեւ կկիսվեմ ասոցիացիայի էջում այդ ռեկոմենդացիաներով, հա, ESOMAR-ի կողմից մշակված, որը ընթացիկ է նաեւ դրա մշակվելու էր եւ նոր առաջարկներ եւ նոր լուծումներ առաջարկելու մեր հետազոտական հարցանը։ Այս պահին ասոցիացիայի ներսում կան ինչ-որ հետազոտական աշխատանքներ, թե բոլոր նախագծերը դադարեցված են։ Տվյալ պահին մենք կոնկրետ մարքեթինգի ասոցիացիան հետազոտություն չի իրականացնում, բայց ես գիտեմ, որ մեր որոշ գործընկերներ իրականացնում են հարցումներ, օգտվելով հեռախոսային կապի միջոցներ, այն հեռախոսային հարցումներ են իրականացնում, որոշները փորձում են օնլայն հարցումներ իրականացնել, այսինքն ինչ որ ձևով փորձում ենք այս իրավիճակից դուրս գալ, հաշվի առնելով իրավիճակը, բայց նաև կարող եմ նշել, որ մի շարք հետազոտական ծրագրեր եւ ասոցիացիայի եւ մեր գործընկերների կողմից նախաձեռնված, հաստատված, արդեն իսկ արկախված իրավիճակում են, եւ մենք հույս ունենք, որ մոտակա 2-3 ամսվա ընթացքում, երբ որ իրավիճակը շտկվի, մենք բնականոն ռեժիմով կշարունակենք այդ հետազոտական աշխատանքները։ Արամ, ինչպես է կանխատեսում մարքեթինգային ոլորտի վնասները, մոտ քանի տոկոս անկում է ակնկալում ձեր դաշտում։ Մենք օրինակ Կարենի հետ էինք Վարդանյան խոսում մի քանի օր առաջ, առաջատար ձեռնարկությունների միության նախագահի, տնորենի կներեք, Կարենի կանխատեսումներով իրանց դաշտը մոտ 30% կորուստ է ունենալու, այսինքն ոչ թե խոսքը ֆինանսական հատվածի մասին, այլ իր կարծիքով 30% ընկերությունները չեն դիմադրելու, չեն հաղթահարելու այս ֆորս մաժորային իրավիճակը։ Ճիշտ ասած, չեմ կարող այդպեսի գնահատական տալ մարքեթինգային այդ ընկերությունների մասով, ես կարծում եմ եւ հույս ունեմ, որ մարքեթինգային հետազոտությունների խորհրդատվության դաշտում գործող ընկերությունները կունենան անշուշտ կունենա որոշ կորուստ, բայց հույսով եմ դա չի գերազանցի 10%-ը, բայց նայեք, մենք երբ խոսում ենք մարքեթինգային հետազոտությունների մասով, միանշանակ է, որ առաջիկա կես տարվա մասով դա ապրելու է անկում,
բայց կա նաև մարքեթինգային խորհրդատվության ուղղությունը, որը կարծում եմ այս կրիզիսային ժամանակահատվածում պետք է գտնի գործիքներ եւ մշակի նոր լուծումներ եւ առաջարկի շուկային, որպեսզի տարբեր ոլորտի ընկերություններ, շտկելով իրենց ռազմավարությունը եւ կամ շտկելով նեն ծառայությունը կամ մատուցող ընկերությունը կամ ընդհանրապես իրենց ծառայությունները վերապրոֆիլավորելով նոր առաջարկներով հանդես գան շուկայում, եւ այդ առումով ես կարծում եմ, որ գոնե մարքեթինգային խորհրդատվության մասով մենք չենք ունենա անկում, եթե չունենանք աճ։ Հա, ես փորձեմ շարունակել ձեր միտքը, հա, փորձանեմ։ Տեսեք, երբ որ lockdown կոչվածը բացվի, հա, Հայաստանում, երբ որ ձեռնարկությունները, չգիտեմ, սրճարանները, ռեստորանները, սպասարկման ոլորտը եւ ոչ միայն սպասարկման ոլորտը, փորձեն մտնել բնականոն աշխատանքային հունի մեջ, չեք կանխատեսում մարքեթինգային բյուջեների աճ ընդհանուր, որովհետեւ ոնց որ ռեստարտի բանով, հա, ռեստարտի լոգիկայով։ Գլոբալ լոգիկայի առումով ճիշտ է, պետք է այդպես լինի, բայց քանի որ մեր մոտ արկա այդ խնդիրները եւ ֆինանսական ճգնաժամը նաեւ, որը որ հաջորդելու այս իրավիճակին, չի թույլտա այդ կազմակերպություններին ավելի մեծ բյուջեներ հատկացնել մարքեթինգային գործողությունների վրա։ Նայեք, ես ընդհանրապես կարծում եմ, որ այս գոնե 3 ամսվա կտրվածքով մեր ընկերություններին, հա, խորքի վերաբերում մարքեթինգային ոլորտ, ընդհանրապես Հայաստանում գործող ընկերություններին, մասնավորապես փոքր եւ միջին ձեռնարկություններին, պետք են շատ արագ եւ ճիշտ մշակված լուծումներ առաջարկեն կառավարության կողմից, որպեսզի ընկերությունները կարողանան մի փոքր շունչ քաշել եւ ճիշտ ռազմավարություն մշակել իրենք իրենց համար։ Մնայեք, այստեղ կուզնայ նաեւ առադառնալ այդ պետության կողմից մշակվող զանազան ծրագրերին։ Միգուցե նրանք շատ ճիշտ են, միգուցե նրանք շատ հասարակական են, բայց այսօր եւ հիմա կազմակերպությունները հանդիպում են խնդիրների։ Նույն ձեր կոմունիստ նշված ոլորտը, հորեկայի ոլորտը ունի շատ մեծ խնդիրներ եւ ֆինանսական հոսքերի եւ ընդհանրապես աշխատուժի, հա, պահպանման։ Հորեկայի ոլորտի էքսպերտներից վերջերս մի քանի բան էի կարդում, իրանք էլ իրանց մոտ 30% ռեստորանների, սրճարանների ուղակի ոչնչացում են ակնկալում։ Եթե ես իրավիճակը տևի եւս 2-3 ամիս, ես վստահ եմ, որ ոչ պակաս կան ձեր նշած թիվը։ Այսինքն, արամ 30%, երբ որ մարդիկ ասում են, պետք է հստակ հասկանան, դա նշանակում է, որ մեր իմացած, մեր տեսած ամեն երրորդ սրճարանը այլևս չի լինելու փաստացի։ Նայեք, այստեղ ելի մենք պետք է նայենք ընդհանուր կոնտեքստում։ Այո, չեն լինելու, բայց եթե պահանջարկը լինի, կստեղծվեն նորերը կամ արկաները կընդլայնեն իրենց գործողությունը։ Այստեղ միգուցե կարող են քննարկել առավել էֆեկտիվ գործելու, ճիշտ ռազմավարության ընտրելու մասին, բայց շատ անգամ եթե սրճարանը փոքր է եւ չունի մեծ ֆինանսական ռեսուրսներ եւ տարածքը վարձակալությամբ է, նա շատ դժվար է լինել 2-3 ամիս վճարել այդ վարձավճարները, թեկուզ որոշակի նվազեցած չափով, եւ պահպանել նաեւ այդ աշխատողների որոշակի վճարումներ կատարել աշխատավարձային եւ արկային պարտավորություններ իրականացնել։ Ես որպես առաջարկ կառավարությանը կասեի, որ անհրաժեշտ է բոլոր փոքր եւ միջին ձեռնարկություններին, միգուցե մեծերի մասով կարելի է անհատական մոտեցում ցավել, բայց բոլոր փոքր եւ միջին ձեռնարկությունների համար ես կառաջարկեի, որպեսզի 3 ամսով իրանք նախատեսեին հարկային հարցագործները, որում այդպիսի առաջարկներ, այնպեսի որ մենք ենք մենակ առաջարկում, այդպիսի առաջարկներ տարբեր փորձագետների կողմից հնչում են, եւ ես կարծում եմ, որ դա ճիշտ լուծում է, ճիշտ աջակցում է, եւ դա բավականին օպերատիվ միջամտում կլինի այս իրավիճակում։ Երկրորդը, ես վստահ եմ եւ կարծում եմ, այն ինչ որ կարող է անել կառավարությունը, ունենալ համոզիչ զրույց բանկային ոլորտի հետ, որպեսզի 3 ամսով բոլոր բարկերը, ակտի բոլոր բարկերի կտրվածքով այդ տոկոսային մարումները հետաձգեն։ Հետաձգելը չի նշանակում կուտակել, հա, ես որպես եւ
գրեթե մեծամասնությունը մեր հայրենակիցները ունեն նաև վարկեր եւ ինքս քննարկել եմ նաև իմ բանկի հետ ինչպիսի լուծում կարող է այստեղ դնել եւ առաջարկը նաև որպեսի այս 3 ամիսը մենք տոկոսադրույքը չվճարենք, հա տոկոսները չվճարենք եւ այդ 3 ամսվա տոկոսները 4 ամսվա հետ գումարային մուծենք։ Հիմա դա գլոբալ առումով խնդրի հետաձգում է։ Չէ, կարծում եմ, որ դա նախնդրի ոչ թե հետաձգում է, այլ դա ավելի մեծ խնդիր է ստեղծելու, քանի հիմա, որովհետեւ այդ բառը մտեք է։ Ինչի, ինչի արան, որովհետեւ լոգիկան հետեւյալն է, էլի, երբ մենք խոսում ենք ժամանակացույցի մասին, հա, իսկ եթե խոսում ենք մենք 3 ամսվա մասին, արդյոք կա վստահություն, որ 3 ամիս հետո որևէ տնտեսվարող կամ որևէ ֆիզիկական անձ ի վիճակի է լինելու մի երամսյակի տոկոս վճարի կամ մայր գումար վճարի։ Այո, որովհետև մենք վստահ ենք, արդյոք իրենք աշխատելու են գոյանալու այդ շահույթը, որից մենք կարողանանք հատկացնել այդ տոկոսները վճարելու համար։ Հետևաբար ես կարծում եմ, կներեք ձեզ ընդհատեմ մի անգամ էլ, կարծում եմ, որ ժամանակացույցի մասին իմաստ ունի խոսել այն պահից սկսած, երբ կդադարեցվի արտակարգ դրությունը։ Այսինքն, եթե մենք խոսում ենք 2 ամիսով, 2 ամիս հետո, 3 ամիս հետո, 4 ամիս հետո, խոսքը պիտի գնա ոչ թե այս պահից սկսած, այլ արտակարգ դրության ավարտից հետո, որովհետև եթե ոչ մեկ չգիտի արտակարգ դրությունը երբ է ավարտվելու, ինչ իմաստ ունի մենք հիմա ձեր հետ քննարկենք խոսքը 3 ամսվա մասին է 2 թե 1։ Այսինքն երբ բայց դա չի խանգարում որպեսի հիմա որոշում կայացնի, չէ, այսինքն դեսը իմ տեսանկյունից, արամ, որպես մի մարդ ով էլի վարկ ունի, որը որ էլի ձեռնարկություն ա ղեկավարում, այսինքն ինչ վերաբերվում է արտակարգ դրության ժամանակաշրջանին, պիտի դադարեցվի անխոս առանց քննարկման եւ պիտի տրվի ինչ որ վարկային արձակուրդ արտակարգ դրության վերջից սկսած, չգիտեմ, մի ամսով, 2 ամսով, 3 ամսով, ինչքան որ ես համաձայն եմ ելի կրկնեմ այն որոշումը, որ կայացվել է կառավարության մակարդակով, որ պետք է գնալ եւ բանակցել բանկային մեր գործընկերների հետ կոնկրետ ամեն մեկը իր վարկի վերաբերյալ, դա մի փոքր կարծում եմ արդար չի։ Ենթադրենք ես եւ ձեր կազմակերպությունը ինչ որ ձեւ կարողացանք այդ խնդիրը լուծել, բայց կան շատ եւ շատ փոքր եւ միկրո ձեռնարկություններ, որոնք կարողա չկարողանան հաղթահարել այս խնդիրը։ Եվ կան անհատ մարդիկ, հա, մեր քաղաքացիները, որոնք չաշխատելով եւ չստանալով աշխատավարձ կամ ոչ լիարժեք ճապով ստանալով աշխատավարձ, միանշանակ դժվար կարողանան կատարել այդ պարտավորությունը, անգամ եթե այդ պարտավորությունը հետաձգվի 3 ամսով։ Հետևաբար, եթե մարդ դիցուկ ունի 10 տարվա վարկ, այդ 10 տարվա վարկը պետք է դառնա 10 տարի 3 ամիս կամ 6 ամիս, եւ այս 3 ամիսը կամ 6 ամիսը, ինչպես դուք ասիք, որ հնարավոր է ավելի շատ ընդգծվի, քաղաքացին կամ փոքր ձեռնարկությունը կամ միջ ձեռնարկությունը պետք է ունենա ռեստարտի, հա, հնարավորություն, ռեթինքի, հա, ասենք, հնարավորություն մոբիլիզացնելու իր արկա գոնե ռեսուրսները, նոր խորշեր մանգալու շուկայում կամ ասենք նոր հաճախորդներ գտնել կամ նոր ապրանքներ մշակելու եւ առաջարկելու շուկային։ Արամ, վերջի հարցը կադրային ռեսուրսների վերաբերյալ, մարդկային ռեսուրսների։ Արդյոք ձեր ոլորտում կրճատումներ լինելու են, ոնց եք կարծում։ Գիտեք ոնց, ես չեմ կարծում, որ այդ հարցը կլինի քրիտիկական, իհարկե կլինեն որոշակի կրճատումներ, բայց կարծում եմ այն հիմնական փորձագիտական, հա, շրջանակը, վերլուծաբանները եւ խորհրդատուները ամեն դեպքում նրանց շրջանակում կրճատումները կլինեն ավելի նվազք, քանի թե մի օղակ ցածր, հա, գտնվող աշխատողներ։ Բայց կարծում եմ դա կվերականգնվի, երբ որ ոլորտը հասկանա, թե ինչպես է փոխվում ինքը, իսկ որ պետք է փոխվել, դա անհրաժեշտ է, ես մեր խոսքի սկզբում էլ ասացի, որ այսպիսի իրավիճակները անխոս բերելու են որոշակի փոփոխությունների, եւ այդ փոփոխությունները լինելու են բավականին զգայուն տեխնոլոգիապես վերազինվելու մեթոդաբանության փոփոխությունների կտրվածքով, եւ նաեւ բաժանորդների եւ հարցվողների հասանելիության կտրվածքով, եւս մենք ունենք կարդինալ փոփոխություն, եւ այդ
նաև վերաբերմունքի եւ վարվելակերպի, հա, հետայսու հարցվողների վերաբերմունքի եւ վարվելակերպի մեջ մենք ունենանք եւս փոփոխություն, որը ոլորտը պետք է հաշվի առնի, եւ ես ինչպես նշեցի, հիմա շատ ակտիվ քննարկում այս խնդիրը, արդիական է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում է ոլորտում, եւ մենք վերջին մեկ շաբաթը գտնվում ենք ակտիվ քննարկումների փորձի փոխանակման մեջ, թե տարբեր աշխարհամասերում ինչպիսի նոր իրադրություն կա մեր ոլորտում եւ ինչպիսի լուծումներ մենք կարող ենք առաջարկել մեր գործընկերներին եւ մեր ոլորտում աշխատող մասնագետներին։ Սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մենք Արամի հետ ենք Նավասարդյան զրուցում, մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահի։ Մենք ուշադիր կլինենք ձեր Facebook-յան էջին եւ կխնդրենք ձեզ, որ մեզ բարբերաբար տեղյակ պահեք, թե համաշխարհային մարքեթինգի շուկայում ինչ է տեղի ունենում։ Մենք էլ մեր հերթին տեղյակ կպահենք մեր ռադիոլսողներին եւ դիտողներին։ Շնորհակալություն, Արամ, կհանդիպենք։ Տեսություն, ողջ երեք։